Հարգելի հայրենակիցներ, Նիկոլ Անհողը չի հանդարտվում։ Հիմա էլ տեսաուղերձով է անդրադարձել Վաղարշապատում տեղի ունեցած ընտրություններին եւ նշել է, որ իր քաղաքական ուժին ձայն տված վաղարշապատցիները կողմ են կյանքին։ Այստեղ մի քանի մանիպուլյացիաների ենք մենք անդրադառնում եւ կեղծիքների, որոնք Նիկոլը հմտորեն քողարկում է իր հայտարարությունների հետևում։ Նախ նշեմ, որ Նիկոլ Անհողը հաղթանակ չի տարել, որովհետև պարզ մաթեմատիկական հաշվարկով Վաղարշապատի թիմ ընտրություններին մասնակցած ընտրողների ընդամենը 48.5%-ն է ձայն տվել ՔՓ-ին։ Մյուս պարզ մաթեմատիկական հաշվարկ է՝ 51.5%-ը դեմ է քվեարկել ՔՓ-ին, փաստորեն իր ձայնը տալով այլ քաղաքական ուժերի։ Կապիտուլյանտ Նիկոլը չի ուզում բարձրաձայնել, որ ի շնորհիվ նախկինների օրոք ընդունված ընտրական օրենսգրքի, որը ի դեպ նշեմ, որ նախկիններն էլ իրենք չէին հնարել։ Նախկինները այդ ընտրական օրենսգիրքը չգիտես ինչի վերցրել էին ֆաշիստական Գերմանիայի Բենիտո Մուսոլինի կառավարման ժամանակաշրջանի ուրեմն ընտրական օրենսգրքից, որը մեր մոտ անվանվեց Դոնտի բանաձևով ուրեմն հաշվարկ, եւ փաստորեն կարող են, ասենք, քաղաքական ուժերը, որոնք պարզ մեծամասնություն չեն հավաքում, այդ Դոնտի բանաձևով բոնուսներ ստանան եւ դառնան ուրեմն հաղթանակած ուժեր, կուսակցություններ, եւ այդ ձևաչափով էլ 48.5% հավաքած ՔՊ-ն, Արգիշտի Մեխակյանի շնորհիվ հավաքած ՔՊ-ն հիմա փաստորեն ինքը իրեն հռչակում է հաղթանակած։ Իրականում, կրկնում եմ, Վաղարշապատում ընտրությանը մասնակցած ընտրողների 51.5%-ը, որը պարզ մեծամասնություն է, դեմ է քվեարկել ՔՊ-ին, իր ձայնը տալով այլ քաղաքական ուժերի։ Եւ Նիկոլ Անհողը չի կարող իրեն հայտարարել որպես հաղթանակած, որտեղ ժողովրդավարական երկրներում, օրինակ, ֆաշիստական Գերմանիայի կամ ֆաշիստական Իտալիայում ընդունված ընտրական օրենսգրքերը չեն կիրառվում։ Մեր մոտ ֆաշիստական Իտալիայի ուրեմն ընտրական օրենսգիրքն է ընդունվել նախկինների օրոք, կրկնում եմ, եւ Նիկոլ Անհողը այս 7 տարիների ընթացքում բացարձակ չցանկացավ այն փոխել, որտեղ այն ամբողջությամբ ձեռնտու է իրեն, որտեղ ինքը կարող է, ասենք, Երևանի նման, Վաղարշապատի նման, այլ քաղաքների նման, այլ բնակավայրերի նման, ասենք, 50% չհավաքել ու վերցնել իշխանությունը ըստ օրենքի։ Իսկ մյուս տեղերում, որտեղ բացահայտ պարտվում է, զավթում է իշխանությունը իրավապահ համակարգին օգտագործելով ընդդիմադիրների դեմ։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ թիմ ընտրությունների եւ համապետական ընտրությունների տարբերությանը, կապիտուլյանտ ոչնչությունը, ուրեմն Ալիևի կողմից բնութագրված որպես հարբեցող ծաղրածու եւ պատասխանի չարժանացած, փորձում է թիմ ընտրությունները համեմատել համապետական ընտրությունների հետ եւ Արգիշտի Մեխակյանի հաղթանակը եւ նրա թիմի հաղթանակը վերագրել մենակ իրեն, թե բա ժողովուրդը գնացել ՔՊ-ին ընտրել։ ՔՊ-ին է ընտրել, որովհետեւ թիմ ընտրությունները միշտ տարբերվում են համապետական ընտրություններից, հարգելի հայրենակիցներ, որովհետեւ թիմ ընտրությունների ժամանակ մարդիկ ավելի մեծ ուշադրություն են դարձնում, թե համապատասխան քաղաքական ուժը, ասենք, Գյումրիում, Վաղարշապատում, Վանաձորում, Կապանում, Գորիսում, Մարտունիում ում դեմքով է հանդես գալիս եւ ովքեր կան այդ ցուցակում, եւ այդ մարդիկ մեծ աշխատանք են տանում իրենց լիդերի հետ, որպեսզի համապատասխան քանակությամբ ձայներ բերեն այն քաղաքական ուժին, ում իրենք ներկայացնում են։ Եւ ասեմ ձեզ, որ ես չնայած ՔՊ-ին չեմ ընդունում, բայց Արգիշտի Մեխակյանը փաստորեն որոշ չափով ընդունված անձ էր, հատկապես գյուղական բնակավայրերում։ Իսկ Նիկոլ Անհողը հատուկ էր այնպես արել, որ Էջմիածին քաղաքը միացվի 17 գյուղերի, եւ ինքը շատ լավ հաշվարկ ունենալով գիտեր, որ այդ 17 գյուղից գոնե 15-ում, 14-ում շեշտակի հաղթանակ տանելով կարող է չեղարկել Էջմիածնում եւ 1-2 գյուղում բացասական թվերը, որը ինքը հավաքելու է։ Եւ հենց այդպես էլ եղավ, հարգելի հայրենակիցներ, որովհետեւ 17 գյուղից 15-ում Նիկոլ Անհողի թեկնածու Արգիշտի Մեխակյանը 60%-ից ավել ձայներ հավաքեց։ Իսկ դուք գիտեք, որ, հարգելի հայրենակիցներ, Նիկոլ Անհողը, որը Վաղարշապատ ասելով առաջ է գնում, բացարձակ չի բարձրաձայնում, որ օրինակ Էջմիածին քաղաքում ՔՊ-ին ձայն է տվել ընդամենը 30%-ը ընտրողների, ընտրությանը մասնակցած, իսկ 70%-ը փաստացի դեմ է քվեարկել Նիկոլ Անհողի ՔՊ-ին եւ Արգիշտի Մեխակյանին։ Եւ ասենք ընդհանուր առմամբ վաղարշապատցի ասելով ինքը փորձում է, ասենք լղոզել, որ այն հանգամանքը եւ այն փաստը, որ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը դեմ է քվեարկել իրեն, բայց ասենք գյուղերով ինքը իրեն համարում է հաղթանակած։ Ի դեպ նշեմ, որ այս գյուղերով հաղթանակ տանելու պրակտիկան Նիկոլը կրկին ժառանգել է նախկիններից։ Նախկիններն էլ, հատկապես երրորդ նախագահան, հիմնականում գյուղերով էր հաղթանակ տանում իմ հարազատ Շիրակի մարզում, պարտություն կրելով եւ Գյումրիում, եւ հիմնական խոշոր բնակավայրերում։ Գյումրիում միշտ է պարտություն կրել, այդ հեչ։ Բայց անցնենք Նիկոլ Անհողին։ Ուրեմն այս անձը փորձում է նաև ուրեմն կրկին մանիպուլյացիաների դիմելով, ինչպես ես նշեցի, ՔՊ-ի ստացած ձայները վերագրել իրեն եւ իր քաղաքական ուժին։ Այնինչ կրկնում եմ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները շեշտակի տարբերվում են ուրեմն համապետական ընտրություններից, ազգային ժողովի ընտրություններից։ Դրա վառ օրինակ, օրինակ հայրենիք կուսակցությունն էր։ Գյումրիում հայրենիք կուսակցությունը X մարտով ներկայացված բավական մեծ ձայներ ստացավ եւ երրորդ տեղը զբաղեցրեց ՔՊ-ից եւ կոմունիստական կուսակցությունից հետո Վարդան Ղուկասյանի կողմից ղեկավարվող երրորդը Մարտուն Գրիգորյանն էր։ Իսկ օրինակ Վաղարշապատում ՔՊ-ին կներեք, նույն հայրենիք կուսակցությանը չհաջողվեց նույնիսկ անցնել ավագանի։ Ասենք դա ցույց է տալիս, որ համապատասխան բնակավայրերում ինչ ձևաչափով են ուրեմն մասնակցել թիվ մեկերը այդ ուրեմն ուժերի։ Օրինակ, որ մեկի մտքով է անցնում, ասենք, եթե կոմունիստական կուսակցությունը, օրինակ, Գյումրի քաղաքում Վարդան Ղուկասյանով չներկայացվեր, կոմունիստական կուսակցությունը ինչ որ ձևաչափով հնարավորություններ Գյումրիում անցնելու, իհարկե ոչ։ Դրա համար, հարգելի հայրենակիցներ, պետք չէ հավատալ կապիտուլյանտ Նիկոլին եւ ընդունել այն կեղծ տեսակետը, որ նախ ինքը հաղթանակ է տարել, երկրորդն էլ ինքը ուրեմն այդ հաղթանակը պայմանավորված է իրենով։ Ոչ։ Այդ հաղթանակը պայմանավորված է մեծ մասամբ Արգիշտի Մեխակյանով եւ ավագանիում ցուցակում ընդգրկված մարդկանցով, որոնք եւ ստիմուլ են տվել, որ այ համապատասխան գյուղերի բնակիչները եւ որոշ էջմիածինցիներ գնան եւ իրենց ձայնը տան ՔՊ-ին։ Հիմա ինչ վերաբերվում է կյանք ընտրելուն, Վաղարշապատում ՔՊ-ի տարած հաղթանակը դա կյանք ընտրելն է։ Ուրեմն կրկնում եմ, եթե այդպես է, Նիկոլ Անհող, ուրեմն վաղարշապատցիների 51.5%-ը փաստորեն ըստ քեզ ընտրել է մահը, ոչ թե կյանքը։ Բացի այդ, փաստորեն պարզվում է էջմիածինցիների 70%-ը չընտրելով ՔՊ-ին, կրկին ընտրել է մահը։ Նիկոլ Անհող, չփորձես բոնուսով ստացած հաղթանակդ Բենիտո Մուսոլինիի ֆաշիստական Իտալիայի առաջնորդի կողմից կազմված ընտրական օրենսգիրքը օգտագործելով, որը նախկինների օրոք ընդունվեց Հայաստանում եւ դու ժառանգեցիր դա, քեզ հռչակես որպես հաղթանակած։ Դու չես հաղթանակել այս ընտրություններում, ինչպես հաղթանակում են ժողովրդավարական եւ ազատ երկրներում։ Իսկ այդ երկրներում իրեն հաղթանակած համարում է այն մարդը, որը գոնե ընտրություններին մասնակցած ընտրողների ձայների պարզ մեծամասնություն է ստանում, այսինքն 50% գումարած մեկ ձայն։ Իսկ դու ստացել ես ընդամենը 48.5%, որը 51.5%-ից ավելի քիչ է, եւ դու հաղթանակած չես, բոնուսով կրած Նիկոլ։